Աբովյանի թիվ 2 նորակառույց դպրոցն այն դպրոցներից մեկն է, որը կառուցվել է 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակում։ Դպրոցն այս պահին ունի 1600 աշակերտ, այն համալրված է համապատասխան գույքով և տեխնիկայով։ Դպրոցում լաբորատոր պայմանները համապատասխանում են կրթության չափորոշիչներին, իսկ աշակերտները կիրառված փորձի միջոցով ավելի հեշտ են սերտում դասերը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը դպրոցում իրականացրած շրջայցից հետո հայտարարեց, որ Հայաստանում արդեն կառուցվել և վերակառուցվել է ավելի քան 100 դպրոց և 280 մանկապարտեզ ու նախակրթարան։ Նա վստահեցրեց, որ 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագիրը կավարտվի նախատեսված ժամկետում։ Այն, ինչ որ ստացվել է, կարծում եմ մեր երեխաների համար ստեղծում է էապես նոր հնարավորություններ և վստահ եմ, որ այստեղ սովորող երեխաները իսկապես ունեն ստեղծագործելու իրենց բոլոր նախասիրությունները զարգացնելու, որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտ պայմանները և այսպիսի դպրոց պիտի լինի մեր երկրի յուրաքանչյուր դպրոց և հենց սա է պատճառը, որ մենք խոսում ենք այն մասին, որ առաջին 300-ից հետո մեզ արդեն սպասվում է հաջորդ 300 դպրոցը և մենք պետք է ապահովենք, որպեսզի մեր բոլոր երեխաների համար այս պայմանները լինեն հասանելի։ Նրա խոսքով ծրագրի իրականացման տեմպերը վերջին մեկ տարում զգալիորեն աճել են։ Միայն 2025 թվականին կատարված աշխատանքների ծավալը կազմել է 121 միլիարդ դրամ, մինչդեռ նախորդ տարի այն եղել է 53 միլիարդ դրամ։ Կրթության ոլորտում առաջիկա կարևոր ուղղություններից մեկը նախադպրոցական կրթության զարգացումն է։ Նախարարը տեղեկացրեց, որ արդեն մեկնարկել է մսուրների ծրագիրը, որը նախատեսված է 6 ամսականից բարձր երեխաների համար։ Սա մի բան է, որը պետական նախադպրոցական կրթության ոլորտում թերևս խորհրդային ժամանակներից հետո չի եղել։ Եվ այսօր մենք ունենք արդեն Երևանում գործող մանկապարտեզներ, դրանց միանալու են նաև նոր մանկապարտեզներ Հրազդանում, Վանաձորում և Գյումրիում, որտեղ գործում են վաղ մանկության տարիքի խմբերը։ Ես ինքս առիթ եմ ունեցել այցելելու և տեսել եմ, որ այն աշխատանքը, որ պլանավորել ենք, թե կահավորման, թե վերապատրաստման, թե ծառայությունը սկսելու իմաստով բավականին լավ մեկնարկ է տալիս և մենք իհարկե սա որպես փորձնական ծրագիր ենք սկսել, եկող տարի նաև ունենալու ենք 6 ամսականների, այսինքն արդեն այս տարի 6 ամսականների համար նախատեսված ծառայություն 6 ամսականից սկսած և ընդհանուր առմամբ մսուրի զարգացումը լինելու է մեր առաջիկա ծրագրերի կարևոր թիրախը։ Նրա խոսքով ծրագրին զուգահեռ իրականացվում է նաև ոչ պետական նախադպրոցական հաստատությունների լիցենզավորում։ Այս պահին գործում է 250 լիցենզավորված հաստատություն, ավելի քան 10,000 երեխա։ Միաժամանակ աճել է ներառականության մակարդակը։ Մանկապարտեզներում այժմ սովորում են կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող ավելի քան 1700 երեխա, մինչդեռ ծրագրի մեկնարկին այդ թիվը եղել է ընդամենը 91։ Անդրեասյանը տեղեկացրեց նաև, որ 2024 և 2025 թվականներին դպրոցներ են մուտք գործել ավելի քան 4000 նոր ուսուցիչներ, որոնց մեծ մասը մինչև այդ դպրոցում չէր աշխատում։ Այս ուսուցիչների կազմում շուրջ 80%-ը կազմում են մինչև 45 տարեկան մարդիկ։ Ինչ է սա նշանակում։ Մի շատ պարզ բան, որ կառավարության այս քաղաքականությունը, որը ուսուցչի մասնագիտության, գրավչության բարձրացմանն է միտված, կոնկրետ արձագանք է ունենում և այն մարդիկ, ովքեր նախկինում գուցե չէին մտածել դասավանդման մասին, գուցե իրենց փորձում էին այլ ասպարեզում, վերադառնում են դպրոց կամ մտնում են դպրոց աշխատանքի և այդ ուսուցիչները գալիս են նաև համալրելու մեր ուսուցչական համակազմի շարքերը, որոնք մեծ ծավալի աշխատանք են անում և առիթից օգտվելով ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այդ աշխատանքի համար։ Նախարարը շեշտեց նաև ֆինանսավորման աճը։ Եթե 2019 թվականին ուսուցիչների խրախուսման ծրագրերին հատկացվել էր 266 միլիոն դրամ, ապա 2025 թվականին այդ թիվը հասել է 15.2 միլիարդ դրամի, ինչը 1163%-ով աճել է։ Անդրադառնալով դպրոցներում թմրամիջոցների շրջանառության վերաբերյալ ահազանգերին, նախարարն ընդգծեց, որ տարվող աշխատանքները միջգերատեսչական են։ Նրա խոսքով սահմանվելու են անվտանգության ստանդարտներ, դպրոցներում կտեղադրվեն տեսախցիկներ
ժամանակներ կսահմանափակվեն մուտքերը եւ կապը համայնքային ոստիկանության հետ կլինի մշտական։ Ժաննա Անդրեասյանը վստահեցրեց, որ վերջին տարիներին մշակույթի ոլորտում իրականացված ներդրումներն աննախադեպ են։ 2025 թվականին թատերահամերգային կառույցների համար հատկացվել է 948 միլիոն դրամ կապիտալ ֆինանսավորում, որն ուղղվել է շենքերի նորոգման եւ ժամանակակից լուսային ու ձայնային սարքավորումների ձեռքբերմանը։ Արդյունքում աճել է նաեւ սեփական եկամուտները։ Այստեղ ցուցադրված են թանգարանները, տեսնում եք, որ 22-ին շուրջ 770 միլիոն դրամի մասին ենք խոսում, սեփական եկամուտներ, որոնք թանգարանները կարողացել են իրենք աշխատել այցելությունների միջոցով հիմնականում 2025-ին արդեն մենք խոսում ենք 1 միլիարդ 662 միլիոն դրամի մասին եւ սա նշանակում է, որ ավելի քան կրկնապատկված են։ Տեսնում եք, որ այս տենդենսը ել ավելի նկատելի է թատերահամերգային կառույցների պարագայում, որտեղ պիտի հիշեցնեմ, որ մենք ֆինանսավորման նոր մոդել ենք ներդրել 22-ին 1 միլիարդ 634 միլիոնից մենք այսօր արդեն ունենք իրավիճակ, երբ որ 25-ի արդյունքում խոսում ենք ավելի քան 4 միլիարդ դրամի մասին, որը ելի եմ հիշեցնում մշակութային հաստատությունների սեփական եկամուտներն են։ Մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ 2025 թվականին հատկացվել է 1 միլիարդ 386 միլիոն դրամ, մինչդեռ 2022 թվականին այն կազմում էր 216 միլիոն դրամ։ Աշխատանքներ են իրականացվում 48 հուշարձանի վրա, որոնց մեծ մասը կրոնական է։ Անդրադառնալով Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում իրականացվող աշխատանքներին, նախարարը վստահեցրեց, որ հուշահամալիրը երբեք չի փակվել եւ չի փակվելու, այդ թվում ապրիլի 24-ին։ Ասուլիսում Անդրեասյանն անդրադարձավ նաեւ հայ դահուկորդի մասնակցությամբ վերջին միջադեպին, երբ վերջինս մարզահագուստի վրա կպչուկ ժապավենով փակել էր մրցաշարի հովանավոր երկրի Ադրբեջանի անվանումը։ Նրա խոսքով նախարարությունը տեղյակ է ստեղծված իրավիճակից եւ արդեն գրավոր հարցում է ուղարկել Հայաստանի Ֆեդերացիային միջադեպի բոլոր մանրամասները պարզելու նպատակով։ Նախարարը հիշեցրեց նաեւ, որ Հայաստանը նախաձեռնել է բազմաթիվ կարևոր միջազգային կոնվենցիաների վավերացում սպորտում արդար մրցակցության եւ էթիկայի ապահովման ուղղությամբ։ Նա նաեւ անդրադարձավ բուհերում անվճար սովորելու հեռանկարին եւ ընդգծեց, որ դա կառավարության մինչեւ 2030 թվականի ծրագրի մի մասն է եւ մոտ ապագայում Հայաստանի Հանրապետության պետական բուհերը կլինեն անվճար։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։